Միրովը։ Առաջ մի գնացեք, որ գրենք։ Հա, մի գնացեք։ Ամի դպա ես ասում։ Ինձ համար շատ դժվար է, այն ինչ որ կատարվում է այսօր այստեղ։ Իսկապես հուզիչ է, որովհետև տեսնում եմ, որ խախլվել է թատրոնը, որ կորցրել է հիմքը։ Ես լսում էի ու զարմանում, իսկապես շատ բան ես տեղյակ չեմ եղել, շատ բանից տեղյակ չեմ եղել, չնայած նրան, որ բոլոր աշխատել եմ, բոլոր ներկայացումներին լինել, աշխատել եմ կապս չխզել թատրոնի հետ, որովհետև ես հասկանում եմ, սա Սոս Սարգսյանի ստեղծած տունն է, իր երկրորդ տունը, և այս տունը պետք է շարունակի աշխատել։ Եվ այս դերասանները, որոնք այսօր այստեղ այսպես սրտացավ խոսում էին, ուզում եմ ասեմ, որ նրա Սոսի ծնունդն են, ինքն է իրենց բերել, ես սերնդափոխություն է արել Կարենից, Մայիսից հետո, և ճիշտ է, այն, որ այդ սերնդափոխությունը պետք է իհարկե լիներ իր ուսանողներով, իր ստեղծած թատրոնում պետք է աշխատեին իր սիրված դերասանները։ Իսկ ինչ վերաբերում է այն, ինչ սկսվեց Վիգեն Չադրանյանի նշանակումից հետո, կարող եմ ասել, որ ինձ համար ապշեցուցիչ եղավ այս ամենը։ Արմեն Ամիրյանը ինձ զանգահարեց, ասեց, Ներգուրգեն, նա դուք դեմ չեք լինի, եթե Վիգեն Չադրանյանին նշանակեն։ Ես ինձ համար պարզ դարձա, որ արդեն նշանակել են և հիշել են, որ կան ես, որին կարելի է ընդամենը հարցնել, դուք դեմ չեք։ Ես չեմ կարող լինել Վիգեն Չադրանյանին որպես արվեստագետ դեմ, որովհետև նախ, նա իմ ընկերն է, նա մի մարդ է, որ եկել է մեր տուն, դուրս է եկել, իմ տանը հաց է կերել, ես իրա հետ ընկերություն եմ արել, և դեմ չեմ կարող լինել, ես այսօր էլ եմ կարող ասել, և պնդում եմ, որ նա շնորքով այդ տաղանդավոր խոսքը, բարդ խոսքը, բայց պետք է ասեմ, տաղանդավոր կինո ռեժիսոր է, նա պետք է նկարանի ֆիլմեր, նա թատրոնը, ես ինձ եմ հասկանում, այս երկու տարվա մեջ չգիտի, ասեմ ինչու, որովհետև բազմաթիվ անգամ եկել եմ ներկայացման, և տեսել եմ, որ ներկայացումները մաշվում են, ես իրան դիմել եմ, խնդրել եմ, ասեմ, Վիգեն, դու դերասանների հետ աշխատում ես առոգանության վրա, դիկցիայի վրա, ձայնի վրա, ինտոնացիաների վրա աշխատել ես, բայց պարզվում է ոչ, ինչու, որովհետև իրան դա չի հետաքրքրել, չի իմանում, նա չի իմանում, չգիտի երևի, կամ էլ գիտի, կամ չի ուզել, չգիտեմ։ Իսկ ինչ վերաբերվում է նշանակումից, շատ ծանր տարա այն բանը, որ թատրոնը լքեց իմ շատ սիրելի ընկեր Հրաչիկ Կասպարյանը, որը էր էց ամեն ինչի պատճառով, որովհետև սկզբից, ստեղծման օրվանից Սոս Արտաշեսվիչի կողքը կանգնած, իրանք միասին Դավիթ Հակոբյանի հետ միասին ստեղծեցին այս թատրոնը, և ես կարծում էի, որ բնականորեն Սոսից հետո պետք է մնա Հրաչիկ Գասպարյանը, բայց դավանանք եղավ, չեմ կարող ասել ում կողմից, կարող է նախկին տնորեն Վարդան Մկրտչյանի կողմից, կարող է և, չեմ կարող ասել, որոշում կար այդպես, որ Հրաչիկի հետ հնարավոր չի աշխատել, ոնց որ ասում էր Վիգենը, հնարավոր չի, դրա համար Հրաչիկին վերջի հրաման եղավ Վարդանի, Հրաչիկ Գասպարյանին հեռացնել թատրոնից, ինչ իրավունքով, Վիգեն Ստեփանյանին հեռացրեցին, ինչ իրավունքով, չէ որ են մարդիկ են, որոնք ընկերներն են եղել, աշխատել են միասին Սոսի հետ, ինչու ես մեր դիմակ կոլեկտիվը այն ժամանակ ամբոստացավ, այո, ամբոստացավ է մեկը։